Ես Շամիլյան Զարուհին եմ, 19 տարեկան, Թումո ուսանող։ Ես Սոնա Մկրտչյան եմ, 17 տարեկան, Թումո ուսանող։ Ես Զեյնալյան Աստղիկն եմ, 19 տարեկան, Թումո շրջանավարտ։ Մենք երեքով որոշեցինք մասնակցել Վահե ու Լյուսի մրցանակաբաշխությանը։ Իրականում սկզբից աշխատանքը չենք կողմնորոշվել, ինչ պետք է ուղարկենք, բայց ես որոշեցի, որ պետք է երեքից փոխարեն, այսպես ասած, որոշում կայացնեմ ու ուղարկեմ հենց մեր համախմբված աշխատանքի արդյունքը։ Ամենասկզբից Զառան ու Աստղիկը չգիտեին, որ ես ուղարկելու եմ, որովհետև չէի ուզում իրենց հիասթափեցնել, եթե մենք ինչ-որ տեղ չգրավենք, բայց ուզում էի միաժամանակ իրենց ուրախացնել, եթե ինչ-որ տեղ գրավենք, ու իմ կարծիքով ինձ մոտ էլ ստացվեց, որովհետև երբ իմացանք, որ երկրորդ տեղն էին գրավել, իրենք երկուսն էլ արդեն շոկի մեջ էին հայտնվել։ Մեր գաղափարը, մենք ներկայացրեցինք մի պրոդուկտ, որը ստեղծվեց Թումո հատուկ դասընթացի ժամանակ։ Մենք ներկայացնում էինք ջրերի փաթեթավորման դիզայն։ Այդ ժամանակ Թումո քեմփի ուսանողներից, մեզ տրամադրեցին որոշ լուսանկարներ կողբից, ու օգտագործով այդ լուսանկարները արդեն սկսեցինք մեր աշխատանքը, կազմվեց թիմ և դրան։ Եվ որոշեցինք օգտագործել հենց կողբի լեռները որպես մեր գլխավոր թեման, ու որոշեցինք ստեղծել 360 աստիճան պանորամա, ու նկարազարդումները ստեղծվեցին ձեռքով, թղթի վրա, ջրաներկով, մատիտներով, ու ստեղծվեցին հազարավոր էսքիզներ, որոնք հետագայում սկաներեցինք, և որոշ աշխատանքներ ենք նաև հետագայում Photoshop-ով և Illustrator ծրագրերով, և ստացանք այն արդյունքը, ինչը որ ուղարկեցինք մրցույթին, և